Adică Nasus. E scolă spre Esin. Vai. Hai de dambule la rivara. Te sac. O să ai spawning tu. Trec să ai spawning. E groștcol, e groștcol. Ողջույն բոլորին, շնորհիվ այ այս մարդկանցով, որ կոմենտարիա գրեց անցած վիդեոյում, որ ես կամ բիբիով, ես այսօր խաղում եմ բիբիով, եթե դուք ուզում եք, որ ես կամ հենց ձեր պերսոնաժով իմ կանալում, հենց հիմա կոմենտարիան մեջ գրեք ձեր սիրած պերսոնաժը և ես լայք դնեմ և այդ պերսոնաժով մյուս վիդեոյում կամ, իսկ եթե ուզում եք Brawl Stars-ի թազա վիդեո, հավակում եք ես վիդեոյի տակ 20 լայք, դուք կարանաք 20 լայք հավակեք, այդ հաստատ դուք շատ ուժեղ եք, շատ մերսի լայքերի համար, և մենք արդեն կարելի է Nu, արդեն կարելի է սկսել խաղալ, հա, ինչ շատ ստուպլենիա չենեմ մեծ, նայեք հիմա վերցնենք նագրադա, դնենք ստալկնավենիա, շուտըմ, նայեք ինչ կարտա է, հա, մեկ էլ համա չմոռացա, ինչ քիչ եմ ածեմ ռոնայ, նայեք տեղեք ճան, հենց հավակում ենք 200 հետևորդ տեսկանորում, ես անում եմ ուղիկ ետեր, Brawl Stars-ով, ուղիկ ետեր, Brawl Stars խաղալով, և ով որ էլնի էտ ուղիկ ետերին, սաղի հետ կխամ, սաղի հետ ուղիկ ետերով կխամ, կալակ բաժանորդագրեք և սխմեք զանգակը, որ հանգարց պատճթոնակ, 200 հենց 200 հետևորդ տեղնի, ես կյականը կանեմ ուղիկ հետեր, արեք փակնենք, լավ, չէ, վսյո, հանգստացի, ազիս, հանգստացի, ախպերս, ախպերանը գան, էլի, օխայ, արի, ուվ, օխայ, դավայ, թրիստուց, լավ, դա կարելի է փակնել, մի խոսքով, շատ դժվար է պայպերի դրիմ, շատ դժվար է բիբիով, կալիսա մոտիկ խպում եմ, թրնում է հերու և խպում է ինձ մերնում եմ, այդ ձևի է, այլ է, բիբիով որի է պայպերի դեմ խալ, տենց էլ աստասում, լավ, հիմա ուրիշ պերսանաջ գտնենք, սապերնիկ մեզ, թե չէ էսի շատ դժվար է սուր կլինի, ա, չասցի, թրավ, արա, լավ էլի, ես ինչ են անում, տորո, ես ինչ ուժեղա, դե դուք տեսակ ձեր աշկերով, որ ես ստեղ մեղավոր չեմ, ստեղ ես նորմալ էի խաղում, պրոստը շատ մարդ է գավում մոտը, սլավ, հիմա էլ խաղանք, էսի հեջ, էսի առաջյան կամ էր, էսի պադագրևեշտ, սենց ասաց, էս այմ նորմալ կանենք, սախ էսա չոտկի կանենք, յաշիկ եմ տենում, մոտիկ էտի շատ լավա, էսի շուտըմ կարելիա ուտիլիզ վատենել, վայ, կարա Փորձենք ես ֆրենկին սպանենք, բայց դե 800 չէ լավ պետք, լավ չէ, 8000 կյանք ունի, դա շատ արդեն 9000 փոստվեց դեդ։ Արի կյանք, ահա, всё, Թիմքը դա իրար, Թիմով ճիշտ նշած չեմ սիրում խաղալ, բայց դե լավ է, եթե ուզում ա։ Եթե, ահա, լավ է, adekvat է, դա չսպանեց։ Եսը կմտածի, այսա կսպանե քրիսիտ կանի։ Լավ, adekvat Թիմ ֆրենկ էտի շատ լավ ա։ Էտի շատ լավ ա։ Երեկոքով ծիմ, եսի արդեն կամոնն է իգրա է, ավելի շատ, լավ էլի, այչ գրիսա, դա համար չեմ սիրում ծիմով խալում, տեք ճան, գրեք կոմենտում, դուք զզում եք ես գրիսներից, ես անձամ շատ եմ զզում սենց գրիսներից, խի, եթե դուք բան եք անում, ինչի, էլի, չեմ ասկանում, դրա համար վսյո էլ, ծիմով չեմ խաղում, էդ չեմ սիրում ծիմը, առաջ նորմալ էր, առաջ խաղում էր ծիմով կայֆ էր ստանում, որովև մարդիկ ադեկվատ էին, չեն կրիս ստանում, իսկ հիմա ամեն էգրոշտը, ում որ հետ ընկերություն ես անում, գալից կես սպանում մեշկից, էդի վապշե նորմալ է, չէ, էդի նորմալ չի, ինձ թվում է, էդի վապշե ապուշություն է, եթե դու տենց մարդ եք, վապշե ծիմ ավելավ է չենեք, դե չէ, էսի, ավելավ է պրոստը սպանեք, առանց ծիմը, բայց որ ծիմ եք ու սպանում եք, էդի արդեն խոսությունը, ենք ան խոսացի դուր մասին, որ արդեն հեշտ մերնում եմ, արդեն վապշե հեշտ չեմ անում, լավ դե, արդեն շատ կրվան, կարեք հիմա բանենք, հավակենք ուշ, ես հավակենք ուշ, և փորձենք տոպ 2, տոպ 3 հավակենք, տոպ ընգրենք ավել ճիշտ, և նայենք ինչ կա ստեղ նագրադներից, ու, մեծ յաշիկ, եսա բացենք մեծ յաշիկ, նայենք ինչ ագնելու, մի վարկյան, տակ, 3 ատ բան, վեշ, 2 վեշ, մի վեշ, հեջ բան չնգավ, լավ, ոչինչ, մեծ յաշիկ ատ դժվաշտ է բանգներ, այդ տենց էր ալինում, հիմա նայենք, ինձ թվում է, էսի պրոստը էս շտեն, բիբի համար չէ, որովհետև շտեն, ստեղ, չիտեմ, շատ պացա և քիչ կա կուստ, կուստեր քիչ կան, դրա համար դավայից մտնենք Brawl Ball, էտի 100% բիբի համար է, վուտբոլ խաղանք միան բիբիով, էտի 100% ավելի հետաքրքիշ կլինի, ասենց խպում ես ու սխոսքի սային, թրծում ես, էտի վապշե թույնը, լավ էլ, ես ինչ դեբիլից,
Դեպիլությունը լուրջ շատ ված հակցայս անգամ, բայց լավ, ստենում է կան է լավ չեն խաղում, միանց կամանդը Եա լավ էլ ես ինչ երի Վայ քուարա, վսո, վսո, եսի պրոստը Ես ինչ ձև եմ խաղում, լավ էլի, ես ավակվեմ, ես ավակվեմ Եսի ես չեմ խաղում, եսի եսի չտեմ, ինձ վլամատ են էրտեք, եսի ես չեմ, եսի չտեմ ինչ սենց վատ եմ խաղում եսօր Վայ քուարա, ես ինչ եմ անում, լավ Այսա վերցնենք մուշկե նորմալ ձեռներս, կլավիատուրան բան, ես կոմպով եմ խաղում, ով չգիտի Եվ արդեն Եվ փորձենք տուպի չեն էլ Գնդակը թողած գնում են առաջ տոլ ավել է Գնդակում է, ինչ ինչ եք թող եստակ Եշտակ մի համ գոլ տանք, որովև 1-0 է, հետի շատ վատա Ահա, եդը լավ էլ եղ, կարա Դավայ պաստու, պաստու, ահա, մալադեց, մալադեց Մալադեց, սյո, դա եշտանք սես գոլ պեջի Հավես չկա խպեմ է, դո չկպնեմ, բապշե զաշկվար կեղնի, ավել այսենց կպնեմ Ուվ, թույն, թույն, ապե, ինչ լավն ես, բարլի է, Նիլսենը Ոյ, կայվ կա, տեսակ, սա իմ պրոսը սպանեց, մալադեց Սյո, երկու, մեկ, գրեցինք, այսի ուրջ բան Լայք դրեք, եթե սիրում եք ֆուտբոլ, բիբիով Այսի ուրջ բան, եթե չէ շտը ինչ էր, դո արա, լավ էլի Շտը ինչ էր, բապշե չէր խաղացվի բիբիով Աաա, զադանյա էրինք, տեղեք ճան, զադանյա էրինք Թույն, լը, պրալ պաս չենք ստանում, հա? Չէ, մի քիչ չի երիկում, տասը չի երիկում, եսա բոյանենք տասենենք և նայնք ինչ էտ պրալ պասը մեր համար բաները, ես անգամ Տակ, ես անգամ ես ինչ տարա մարա է, հա, տարայից զզում եմ, բրովլբոլի վակ տարան շատ չիտրսկի է, ճիշտ ասած Լարի ստեղ ապել, լարի ստեղ, ինչ ես ուզում ընգերներից Լավ հասկծա, ասկծա, եդ եմ եմ ընտում, սյով, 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 էլ չեմ կպտում ձեզ Մի խպեք, մի սպանեք ինձ, էլի, էլի Ու, տեսակ Սյո, մերավ Արա, լավ, էլի, չսպանես Խպի Թո խպի, պաս, պաս դու Դեպիլ, թո, արա, հեյ Լավ, էս իշկ Դեպիլ չի լավ դեպիլ չի, բայց ինձ կթվում է շանց կար գոլի, բայց դե չտեմ ինձ թվում է չնայած շանց չկան, դեղ 500 կիր լավ դե ոչ ինչ ճոգի լավ դեպիլ չի, պսյով բիրուս Վայսլավը նազատ սպանեցի շելի շելի ինչու համար, ինչու համար, ես կեզ ինչ էի արել մե օգնի նայում է կսացի մի ճայլոց, մե օգնի նայում է ինձ դամբ չէ մի քիչ զաշիտ էի պրոստը ինչ սպանելու ես դամար գնդակ են կոմքից գծի որ հերու են իրանցից ու մալադեց մալադեց սպանեք դրան դուց զզծեց յայայայա ես կուզես ինչ սպանես հա աղբեր աղբեր ջան աղբեր ջան ես ինչ սպանած կուզես ելնիս հա ես քեզ ինչ էի արել չկռնացանք էլի լավ մեր օպե ունենք ինձ թվում է շանս ունենք որ գոնե միջաչենք 1-0 ենք չէ միջաչեմ սիրում 50 վարկյանից սա կճարտի, 50 վարկյանից հեշտ կլինի իրանց գործալ Եյ, չչչչչչ Կամանդը շատ ուժեղ իրանց, նայք լետ արա մարա այդ ոտոնք շելին վապշե զծնեգը Են ես բան, ես ապուշությունն է վապշե Սայն սպանումը տո Անդատ Շելին սպանեցինք Լա, գուզե խպած եմ, հա եսի Դե փորձի խպել, նայք ինչ պետի խպես Մորացար բիբի եմ ապե, մորացար կրամ կնդագը հանեմ վրիցիտ Կնդագի անց մոտա եմ ասաղ կճարտի, վսյո եսի ջիջի վիպի եսի կրվանք հաստատ, թե չէ թե չէ, լշանցկա տրեք շանցը լուն ենք կրելու Ոո, կիչ էր մնացե հա Ես ինչ են անում, վայ Դավայ կնդակով կվեկալի Ես դամբուլ ինչ է էլ պրիմով էր ձեյախ Վու ես էլ պրիմով կայ արա ես պես կարտեն է մեջ Այ չնեմ Ինչ եք դուք մտացում էլ պրիմով նորմալ ավ երց պերսանար չնեմ ես էլ պրիմով վապշը չէի խաղում բրավ բոլ Հա խաղցին եմ անգամ չէ չնայց նորմալը էլ պրիմոն Բայց ես կարտայի մեջ ինչ էլ պրիմով լավ էլի Նորմալ բան վեկալ էր խոսքի ես իմ տարա մարա ինձ թվում է Ես թվում է շանց կունենայինք կրեինք, բայց դե ունինք շանց խպե
Da, все, yes. Ура! Make the rock rating. О, звездный игрок, ла, все. Бара с этим векалом. Мота красавчик, эль примо. Ла, все, векалелес. Все. Rating, арачитех. Ну, команда мир крети, ти лава. Эса на инкинчен, талис мес правил пасов. Плюс ксан, все. Правил пасу на инк, эса на инкинчен талис. Ящик, покри, ящик, ла, вели. Але, инчек мутацион, инч какни. Ես չգիտեմ, եսա կնայք, 16 ոսկի, ջին և նիտա, նում, լավ, ոչ ինչ, ես կմտացեի մի լեգենդար կգնի բան, բայց թե չէ, ո, նայք սպայքը ուրջ այդ ենք, չէ լավ, տավայ մյուս վիդյոյում, Ай, Мич Айлоц, овор читесе им мюс видео на Брал Старс и Масин, а если их има кагни, видео и цедо, если видео и цедо, как на экшат и так шкия, или сенц видео на Брал Старс и Масин и так шкиш. Эсинченко оном, то хазаринг, то спанетинг савин. Кейл, мейл, инчсес, инч кейнтан эсэс спанетинг. Ай, кейл не ор спанетинг, че, гол кейл не шеси. Չկրնացա, գնդակով չկբա, այդ փուչիկով չկբա իրան, ծամոնը ինչ է, փուչիկ ես պիպին ինչ էր, ծամոնը ավրոդի, ստեղ պարել է լավ կարա, բայց այն անգամ է հիշում եք, որա էրգում եք գրեցինք պարելի բաներից, սայն սպանեց, Ее, ара, есничкин. Есничкин ето. Ле, чи хагум? Ее, есинч, ара. Ле, кенас тут? Ес колес, пътян, есин... Вай! Айде, дам пуля ла ривара. Есинч, арец. Те сак? Ой, сайн спаунинг то. Тегек сайн спаунинг. Егрошткол. Ара, есинч... Թույն խաղցանք, մալադեց, են, ես ով էր են, տեսակ, բանը գոլտվի, վեկալեց յանում վլավ վրատարա էլի, բայց վախեց ամեզ ես կնաց գոլտվեց, այ, լավ էլի, թույն, եսի թույն էր, ես ամի ատնեք հանք, դուրս եկավ շատ, չիտեմ վիդյոն կ դուրս եկավ, արդեն դուրս գալիս այս բիբին, լավ որ սիկոր բիբի օխամ, բայց շտեի մեջ բիբին դուրս չեկավ չսնսաց, ոն, մալադեց, արկրավ, մալադեց, ես կեզ սիրում եմ բրատ, ես ինչ լավ խաղաստով, ոտ Վապշ է հիմարավարի շատ կաղցա, բայս է ոչ չեսա, եսա կծում եք նորմար խանք, ըհը, ծինամայքին սպանին է դի լավա, մորձս էլ նա էլ է, եդևից է կնացը, լա այստեղ, ոպա, արյասեմ, սպանեցի, ոխայ, ում, պան է ունեմ, Քիչ կյանք ունենար, եսի որոնը կսպաներ, ուզի կտա կոլեկ կտար, բայց թե չստացող չյասցրի։ Սպանացին, այս եք գնդակը կծի։ Լավ, է ասում եմ գնդակ ծամոն, մորանում եմ, որ բիբի մոտ ծամոնա ինչ այդ, այդ վիալետ Այ հա, մալադեց, ով է դենիս հա, դենիս է անը, մալադեց, թե չէ իմ մոտը տեսակ կայնած է, չեի կնայչ պայն է, ինտերնետից էր, վայ կուարա լավ էլի եղկ, ես ինչ ձևի գոլ է շտո, շատ ապսոս կրնայի, եթե ուզենայի կրնայի պանն է, սաշտան Վայ, գոլ տվին դա, բայց է ոչ իչ, գոլ տվին, բայց տեսակ ինչ քան է անգամ ինչ լավ խաղցավ ես որոնը լավ էլ եմ,
Shut up, kërnaj krenik normal po i ke nërësion. Von laver haum. La? Ajësër ajës kana, jetë uzume kë BPOF Eli haum, e të durere të ka, vetë Eli ku uzume kë futbol haum BPOF. Anë pa iman pajanë të ka skana, vor u jetër um haram, u jetër anë pa iman kam. Je vetë ejës uzume kë video, kësan like, jef komentinov, miqë personashe uzume kë vor haum. Iska ajësër ajës kana, zere të rovanese, të erë këtë snëmej.